ասացիք, որ իշխանությունը որքան էլ պնդում է, որ Հայաստանում խաղբանտարկյալներ չկան, երեկ հատկապես Տարոն Մարգարյանը հայտարարություն տարածեց, ըստ որի գլխավոր դատախազը միջնորդությամբ է գալիս ազգային ժողով իրեն անձեռնմխելիությունը զրկելու համար, ընդհանրապես քաղաքական գաղափարներից ելնելով։ Այս հանգամանքին ինչպես եք վերաբերում եւ ըստ ձեզ է սա քաղաքական հետապնդում։ Իհարկե դա քաղաքական հետապնդում է, որը տևում է 7 տարուց ավել Տարոն Մարգարյանի եւ հանրապետականի մի շարք գործադիր մարմնի խորհրդի եւ շարքային կուսակցականների նկատմամբ, այլ կուսակցությունների ներկայացուցիչներ եւ քաղաքակտիվիստներ նույնպես ենթարկվում են քաղաքական հալածանքների, մանրամասնորեն պարոն Մարգարյանի նկատմամբ հարուցված շինծու այդ բեմականացման հետ կապված վաղը քննարկումից անմիջապես հետո եւս մեկ չեպազրույցով կանրադառնամ։ Իմիջայլոց ընթացքում հիշում եմ էլի ինչ ասա։ Պարոն Սիմոնյանը համարձակվեց 18 թվականի իրադարձությունների հետ կապված որակումներ անել կապված Սերժ Սարգսյանի հետ։ Ուրեմն Սերժ Սարգսյանը ասել է, թե ում է պարտվել շատ ավելի հզոր այլ երկրների այլ շահեր հետապնդող ուժերի։ Լավ կլինի, որ պարոն Սիմոնյանը իրենց մարզիչներին, իրենց քաղաքական ուժը այլ երկրներում գտնվող տերերի վերաբերյալ այտենց վստահաբար պնդումներ չանի, էլի մեկ էլ տեսար կարող է պարզվի, որ իրականում իրենց քշողները, իրենց քաղաքական ուժը քշողները, արտերկրյա իրենց տերերը շատ ու շատ ուրիշ նպատակներ ունեն, որոնցից մի մասը արդեն իրականացել է, մի մասն էլ հիմա փորձում են իրականացնել։ Պարոն Համիջանյան, վերջին շրջանում հայ-ռուսական հարաբերություններում ինչ որ ակտիվություն է նկատվում քաղաքական վերլուծաբանները, մեկնաբանները, հեռախոսազանգեր եղան արտգործնախարարների ինտենսիվ 10 մի շաբաթվա կտրվածքով 2 քաղաքական խորհրդակցություններ։ Պարոն Սիմոնյանը պնդում էր, որ որևէ բան չի փոխվում։ Դուք միտում նկատում եք, որ որևէ բան չի փոխվում։ Նիկոլ Փաշինյանը ունի արտաքին քաղաքական մեկ օրակարգ։ Այն ուժը կապ չունի թե երկրագնդի վրա որ երկիրն է, այդ երկիրը Հայաստանին ոնց է վերաբերվում, այդ երկիրը Հայաստանի հետ ինչ է ուզում անել։ Այն միջազգային ուժը, որը կապահովի իր վերարտադրությունը, իր իշխանության մնալը, նրա հետ ինքը պատրաստ է մի այլ կարգի բարիդրացիական հարաբերություններ պահպանել։ Այնպես որ այո, ոչ մի բան չի փոխվել։ Փաշինյանը շարունակում է տեր մանգալ։ Ռուսաստանի հետ անվտանգային հարցում ամեն դեպքում իշխանությունը հայտարարում էր, որ լուրջ տարաձայնություններ ունի ՀԱՊԿ-ի մասով եւ այլն։ Հիմա այդ խնդիրները լուծված չեն, բայց դուք ինչ եք կարծում, դուք ուրիշ շեշտադրում եք անում, այսինքն կարծում եք այս խնդիրները չլուծված կփոխվի։ Ես ճշմարիտ շեշտադրումն եմ անում, ինքը պատրաստ է իրեն տեր ճանաչել ցանկացածին, ով կապահովի իր վերարտադրությունը, ու այստեղ աշխարհագրությունը, աշխարհաքաղաքականությունը բացարձակ կապ չունի։ Պարոն Մամիջանյան, իսկ այն, որ այդ հարցի շարունակություններ մի հատ էս թեման Շարունակի երևի Ռուսաստանի դիրքորոշման մասով, այսինքն դուք կարծում եք, որ Ռուսաստանը Ես Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր եմ, ես Ռուսաստանի դիրքորոշումները չեմ մեկնաբանում։ Նիկոլ Փաշինյանը կարծում եք իդեմս Ռուսաստանի քաղաքական հնարան է տեսնում Ես նման բան չասացի, ես ասացի, որ Փաշինյանը տեր է ման գալիս։ Պարոն Մամիջանյան, Ալեն Սիմոնյանն ասում է, որ մենք քանի որ ՀԱՊԿ անդամ ենք, իսկ մեզ երրորդ երկրներ փամփուշ զենք են վաճառում, դա մեր դիվանագիտության աներկբա հաջողություններից մեկն է։ Դուք դա հաջողություն համարում եք, թե չէ, ու այդ զենքը մենք ոնց ենք 50-ից 60 հազար տոննա սպառազինություն անվճար Սերժ Սարգսյանի իշխանության տարիների ընթացքում տրվել է Հայաստանին։ Բացի դրանից կնքվել են պայմանագրեր, որոնցով իրանք մինչև հիմա հոխորտում են։ Այդ համ պայմանագիրն ենք մենք կնքել, համ դրա վարկային միջոցներն ենք մենք ներգրավել։ Իրանցից մի բան էր մնում, այդ թղթերի մեջ ոչ մի բանին ձեռ չտան։ Ու օրինակ, որ պայմանագրով նախատեսված էր հոբ համակարգեր, նախատեսված էր մի քանի հազար ԱԹՍ, որոնցից մի մասը Հայաստան էր ժամանելու 2020 թվականից առաջ։ Այդ դրանք իրանք չպետք է փոխեին, բերեին այդ սուերը, որոնք մարտագլխիկ չունեին, որոնք բերվում էին պատմության մեջ, ամենապատասխանելու եմ Նարեկ ջան, հասկացել եմ արդեն հարցը, որոնք այդ միտքից թելը կտրվեց։ որոնք մարտագլխիկներով Որոնք բերելու են պատմության, մարդկության պատմության մեջ ամենաթանկ սելֆիի համար օգտագործվող սուերը, որոնք մարտագլխիկ չունեին։ Ենթադրում եմ, որ պարոն Կիրակոսյանը հարցնում էր այդ սպառազինության որակի վերաբերյալ։ Գիտեք,
աշխարհում հիմա են ընթանում, ցավոք սրտի ընթանում են կոնֆլիկտներ, որտեղ այդ զինատեսակները օգտագործվում են, ես ռազմական փորձագետ չեմ, բայց համենայն դեպս գոնե իմ եւ ձեր գիտելիքի այդ ոլորտում մակարդակով չեմ կարծում, որ հնարավոր է ասել, որ դրանք մարտունակ զենքեր չէին։ Գուցե աշխարհում միշտ էլ կա ավելի պակաս արդյունավետ զենքեր, բայց ներողություն եմ խնդրում, նույն մեր իշխանության տարիներին Հայաստան էր բերվել Իսկանդեր զինատեսակը, ներողություն, այս շատ լավ արեցիք, որ հարցրեցիք, ուրեմն Իսկանդեր զինատեսակը առհասարակ զենքի վաճառքի հետ կյանքում մի անգամ դրա մասին կարդացած մարդը գիտի, որ զենքի վաճառքի պարագայում գոյություն ունի end user agreement, որը ստորագրվում է եւ այդ պահից հետո զենքի կիրառումը հանձնվում է այն միավորին, որին վաճառվել է։ Այդ առանց պուլտը ծիծաղալու է, բան հոչի, հերոստացույց չի այդ անտերը առանց պուլտ վաճառվի, մեկ, երկրորդ, ավելի լավ կլինի իրանք պատասխանեն, իսկ ում հանճարեղ մտքի թռիչքներ Իսկանդերի կիրառումը անել ըստ մամուլում տեղեկությունների Շուշիի վրա, այլ ոչ թե այն ժամանակ պատերազմի սկզբնական փուլերում, երբ տարբեր հատվածներում դա եղել է հոկտեմբերի առաջին կես մոտավորապես, երբ Իսկանդերը իր մարտական խնդիրը ամբողջությամբ կլուծեր այն պահերին, երբ թշնամական զորքերը վերախմբավորման փուլում էին, առկա էր մեծ կուտակում մարդուժի եւ զինտեխնիկայի ու այդ պարագայում Իսկանդերի օգտագործումը շատ ու շատ ավելի արդյունավետ էր լինելու։